Hanen hos Yehor Toye Fokhuyser Ko Amen. Մեր կյանքի տարբեր թուլերում, իրավիճակներում, մենք երբեմն կարիք ենք ազգում ամփոփելու մեր հավատքի կյանքը. Եվ ես ամփոփման հիմնական մասերից մեկն է ուխտի, մեր ուխտի աստծո հետ արած ուխտի ամփոփումը. Ինչ եմ ուզում ասեմ. Երբ որ մենք գնում ենք մկրտության, քահանան առաջի հարցը, որ տալիս է երեխային կամ խավորին, երբեմն երեխան է պատասխանում, երբեմն խավորը, ասում է, ինչի եք եկել, ինչ է ձեր ուզածը. Սրանք երեք հիմնական բան են ասում, հետո մկրտության ուխտն են հիշում. Ասում է, մենք եկել ենք որպեսի աշխարհի մեծագույն օրհնությունները ստանում, հավատք, հույս, սեր, որը կարանք ստանանք մկրտության միջոցով. Ինչ են սրանք? Այսօր ուզում եմ մի քիչ ամփոփենք և տեսնենք մենք, որ մեր մկրտության ուխտը վերականգնեցինք, արդյոք այս բաներից ճիշտ ճանապարհի մեջ ենք, թե չէ. Մի քանի օր առաջ ծանոթներիցս մեկի հետ էի խոսում, որ շատ մտերիմ ենք, ասեց, գիտես, ես հավատում եմ, որ Աստված կա, բայց ես հրյաների, բաների, ես հնդիկների, կրոնների, այդքան էլ դեմ եմ, շատ դեմ եմ. Ասեցի, լավ ես է ասում, եթե ընդունենք, որ Աստված կա, Աստված պետք մեզ հասկանալի լեզվով խոսի. Մենք դա անվանում ենք հայտնություն, այսինքն, ոչ շոշափելիա, ոչ մի բան, բայց մենք հավատում ենք, որ Աստված մեզ հայտնություն է տվել. Հայառակելական եկեղեցին գտնում է, որ հայտնությունը եղել է ավանդության տեսքով, օրինակ, այդ ավանդությունը բաժանված է կոչվում եկեղեցական ավանդություն, բաժանվում է երկու մասի, գրավոր ամփոփող, որը աստվածաշունչն է, և բանավոր, որը սուրբ գրային հենքից չի կարա տարբեր լինի. Այսինքն, հայ եկեղեցին չի կարա անեց մի հատ ավանդույթ ունենա, եկեղեցական ավանդույթ, որը աստվածաշնչին հակառակ լինի. Ինչ է հավատքը? Այս հայտնությունը ընկալելու մի միջոց է, օրինը, ես հավատքով եմ իմանում, որ աշխարհը Աստվածը ստեղծել, հավատքով ենք իմանում, որ չեղած բաներից այս եղածները ստեղծվեցին. Սա շատ լուրջ բան է. Պողոս Առաքյալը մի օր ասեց, մենք երևույթներով չենք քայլում. Կարա տեսիլքներ Երևան, ուրվականներ կամ հրեշտակներ Երևան, մենք սրանցով ասումա չենք քայլում. Մենք հավատքով ենք քայլում. Սա քայլելու ամենաճիշտ, ամենահավասարակշիր մեթոդը, եղանակը ու ձևն է. Հիշում եք ինչ խոստումներ կան աստվածաշնչում, մի քանիսը պատմեմ. Ասում Աստված սիրեց աշխարհը, իր միածին որդին տվեց, որպեսի ամեն ով, որ նրան հավատա, չկորսվի, հապա հավիտենական կյանք ունենա. Այսինքն հավատքի միջոցով այդ հավիտենական կյանքը մենք կարող ենք ժառանգել. Բայց մի դժվարություն կա այս աստվածաշնչի կարդալու ժամանակ. Դժվարություններն է, որ մենք այսօրվա 21-րդ տարի մարդիկս հավատք ուրիշ ձևի ենք հասկանում. Բոլորն անունն էլ հավատքը. Ես մի երկու օրինակ կբերեմ. Ում ուզում ես խոսա, հա, աման ջանը, մենք սաղս էլ հավատում ենք. Հավատում ա ու ինչ գիտի անունը.
Այսինքն հավատքը հավասարակշիռ նախնի ընկալումներով չի եւ սա կարա կատաստրոֆիկ քանդող հչացնող ավիրող մի բան դառնա մեր կյանքի մեջ։ Շատ հետաքրքիր բանա թե ինչ էին մարդիկ հասկանում, երբ որ ասում էին հավատքով արդարացած մենք խաղաղություն դաշինք ունենք, հանդարտության եւ խաղաղության դաշինք ունենք Աստծո հետ մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ինչ էին հասկանում այդ հավատքի տակ։ Սա շատ էական կարևոր մի հանգամանք է։ Ես ուզում եմ այսօր մի քանի բան շեշտենք եւ գնանք առաջ։ Արթուն մնացեք, հսկեցեք, որովհետև դուք թշնամի ունեք, ձեր հակառակորդը Սատանան, մռնչացող առյուսի պես պատտվում է, փնտրում է, թե ում կուրտա։ Հաստատուն հավատով նրան դեմ կանգնեք, գիտենալով, որ ձեր եղբայրները աշխարհում նույն չարչարանքներն են գրում։ Պետրոս Առաքյալը իր այս 5-րդ առաջի ուղերձի 5-րդ գլխում խոսում է հաստատուն մնացող մի հավատքի մասին։ Մենք որ հայ առաքելական եկեղեցու զավակներն ենք, մի հատ հպարտանալու բան ունենք այս եկեղեցով, ամենամեծ հպարտանքը, որ մենք ձևափոխված, տարափոխված, նոր գաղափարներ կրող հավատք ունենք։ Մեր հավատամքը, մեր հավատքի տվանությունը հնադարյան է, առաքելական շրջանից է։ Դրա համար գալիս է մեր եկեղեցու անունը առաքելական եկեղեցի։ Եվ երբ որ դուք տեսնեք մարդկանց, որ մի քանի ժամանակ կգան, հետո կփախնեն եւ այլն, եւ այլն, սրանք էս հավատքը հաստատուն չի, փոփոխական հավատքը։ Ինչն է փոխվում? Հավատքի ընկալումը։ Աման ջանեմ, ես էլ եմ հավատում, ինչ ուզեմ կանեմ։ Բայց ի՞նչ ասում Ագոփոս Առաքյալը, հիշեք, հավատքը կենթանի է, առողջ է, գործունյա է, իր գործերով։ Մեր գործերը, հավատքի գործերը ցույց են տալիս, թե մեր հավատքը արդյոք ճիշտ է, հավասարակշիռ է, թե մենք էլ այս դարի համեմատ կործանված մի բան ենք։ Նրանք հավատք հասկանալու ասելով 2000 տարի առաջ առաքյալները, սրանք հասկանում էին նաև վստահություն, անսահման վստահություն։ Ես շատ նեղության մեջ եմ։ Ինչ պետք է անի Համլետը նեղության մեջ? Իր հավատքը պիտի Աստծո վրա տեղափոխի, իր վստահությունը Աստված պիտի լինի, որպեսի կարողանա եղած փորձություններին, եղած դժվարություններին հաղթանակով դուրս գալ։ Մեր Տերը ի՞նչ է ասում ես։ Մեր Տերն ասել է, ինձ հավատակ շատ-շատ նեղություններ կունենա։ Չի ասե դուք լավ կապրեք, ես կապրեք, այն կապրեք։ Այն մեր ժողովուրդը, մենք սաղը սկսել էինք մեր մտքերը փոխել, մտածում ենք գողական գնալ էին շլավը, պետության ղեկավարները գողուխուշան, ավազակ, մեր պաշտոնավորները, իշխանավորները կեղծիկներ անող, մենք էլ սկսել էինք մեր ձևով կեղծիկ անել։ Աստված ցույց տվեց, որ նրանց հույսը սատից է, դատարկ է, քուչ է, և նրանք պիտի աշխարհով մեկ խայտառակվեն։ Տերը մեզ ողորմի։ Այս առաքյալը մի շատ բան է, ուրիշ բան էլ է ասում, ասում է, մեր հավատքը չի կարա պասիվ լինի։ Ավան, մենք էլ ենք հավատում, ավան, սաղս, մեր հայ ժողովուրդը լրիվս քրիստոնյա է, այս հավատք չի, այս սուտի խաբեական խոսքը։ Առաքյալը ուրիշ բան էլ ասում, ասում է, հիշեք, Սատանան էլ է հավատում Աստծուն, վախենում է, հետո ի՞նչ, խոնարհություն չունի, դարձ չունի, ապաշխարություն չունի։ Սրանք տարբեր բաներ են, և մենք չպետք է մտածենք, որ մեր հավատքը այսպես պասիվ մի հատ գաղափար է։ Ինչ է ասում Աստծո խոսքը։ Ասում է, նրանք, ովքեր հավատացին նրան, լոգոսին,
մարմին տարած Հիսուս Քրիստոսին, նրանց իշխանություն տվեց Աստծո որդի լինելու։ Նայեք, տեսեք, ով էր Ադամն ու Եվան, ով էին սրանք։ Սրանք մարդիկ էին, որ առանց հավատքի ստեղծման պատմությանց ելնելով, որ Աստծո պատկերն ու նմանություն ունեն, Աստված սրանց իշխանություն էր տվել Աստծո որդի լինելու։ Օրինակ, ոցը գալի խոսում ա, խորհուրդ ա տալի, ինչ պտի ասեր Ադամը, դե ասեր, չհասկացա ես ինչ ա կատարում, ստե սխալ բան կա, Աստված ինձ նշանակել է այս կենդանական աշխարհի ղեկավարը, հիմա այդ կենդանական աշխարհից մեկը եկել ա ինձ խելք ա սովորացնում, ես սուպա, ինչ կլինի, դու անընդհատ հանդիպում էիր Աստծո հետ, գնայիր խոսեիր, ասեր, ես ղեկավար եմ, ես մարդը, ես անասունը, ով է եկել է ինձ խելք ա սովորացնում, ինչ ճանապարհ ա ցույց տալիս, որը ճշմարտության հետ առնչություն չունեցող ճանապարհ ա։ Այսինքն, այդ իշխանությունը, որ Ադամն ու Եվան ունեին Եդեմական պարտեզում, չարով գործածեցին, Աստծո պատվիրանին հակառակ գնալով գործածեցին և զրկվեցին իշխանություն ունենալուց։ Հետո որդին ի՞նչ է, օրինակ հիմա մենք մեր երեխեքին համար, մենք մեր զավակները, բայց Աստվածաշնչյան ընկալումը մի քիչ ուրիշ էր, օրինակ, եթե հայրը երեխուն մի հատ բան էր ասում, զավակին, աղջկան կամ տղային, եթե սրանք չէին լսում, ով գիտի ինչ էին անում, տանում էին գյուղի մեյդանը, կենտրոնը և քարերով սպանում էին, սա համարվում էր անզգամություն, Աստված ինձ որդի լինելու իշխանությունը տվել, ես բառադի ինչ ուզեմ չեմ կարա անեմ, այդ ժամանակ գրած որդի բառը նշանակում էր ամեն բանում հորը հնազանդ մեկը, Տեր Հիսուս Քրիստոսը թողեց իմաստություն, շնոր, գիտություն տա, ես հնազանդությունը պահենք, եթե մենք խախտենենք, մենք այսօր կոչ ենք անում ձեզ, մի վախեցեք, անկեղծ ապաշխարեք, դարձի եկեք, և մեր Տեր Հիսուս Քրիստոսի արյունը կջնջի մեր բոլոր մեղքերը և մեզ Աստծո հետ կապող այդ խզված հարաբերությունները կնորոգի և մեզ սքանչելի զորություն կտա Աստծո փառքը փնտրելու։ Տերը թող մեզ առաջնորդի։ Ուրեմն հաջորդ մեծագույն պարգևը, որ Աստված կարող է տալ մկրտության միջոցով, սա հույսն է։ Ես ուզում եմ մենք սխալ չհավատա հասկանանք, օրինակ կան անհավատ մարդիկ, կան տարբեր կրոններ, բոլորն էլ ինչ-որ հավատք ունեն, բայց սկզբունքային հարցը սա է, սա Աստծո ուզած հավատքն է թե չէ։ Օրինակ ես հույս ունեի, որ իմ երեխեքը կմեծանան, քրիստոնյա կլինեն, երբեմն այդ հույսը կարա արդարանա, երբեմն չէ, ես հույս ունեի, որ տարիքս կհասնի, իմ երեխեքը կաշխատեն, ինձ կպահեն, արդյոք այդ հույսը արդարանում ա, թե այդ հույսը սուտի ա դուրս գալի, սա լուրջ հարց է, մենք երբեմն հույսեր ունենք, մենք տեսնում ենք, որ մեկը մեծացել ա շատ ծանր ամիսներով, տարիներով հիվանդության մեջ ա, ես հույս ունեմ, որ ես ատենց չեմ ըլնելու, բայց այդ հույսը աշխատող հույսը, ճիշտ հույսը, Աստծո վրա դրած հույսը թե չէ, մենք չգիտենք, մեր ես հույսը, որ սերը, հավատքը և հույսը ուրիշ մի տեղ կարա մեզ տանի։ Ինչ ա սովորացնում Աստվածաշունչը, ինչ է Աստվածային ճշմարիտ հույսը, տարօրինակը, բայց ես նյութը, որ սերտելուց շատ ուրախացա, առաջի Տիմոթեոս 1:1, ես չեք մոռանա, մեր հույսը Հիսուս Քրիստոս, ուրեմն մեր ունեցած իսկական հույսը, որը մեզ կյանք կարատա, անձամբ Քրիստոսն է, եթե քո հույսըդ ուրիշ բաների վրա ես դրել, անպայման պիտի խայտառակ լինես, անպայման պիտի
սնոտիո պաշտության գիրկը ընգրես, անպայման պիտի խայտարակլնես, քո հույսդ քեզ ամոթով պիտի թողի։ Բայց Պողոս Առաքյալը մի հատ ուրիշ բան էր շեշտում, ասում էր, եթե դուք ձեր հույսը մենակ ես կյանքն է, դուք բոլոր մարդկանցից խղճալի մարդիկ եք, անիմաստ է ձեր հավատքը։ Մենք միայն այս կյանքի վրա չենք հույսներս դրել, ապա հավիտենական կյանքի վրա, որը Աստված իր որդու միջոցով մեզ պիտի տա։ Դու ինչ հույս ունես։ Քո հույսը ինչպիսի դա։ Եթե քո հույսը այսպիսի մի հույս չի, դուք դի ապաշխարես։ Ավետանը մեզ կոչ անում, ասմ ապաշխարեցեք ու դարձի եկեք, որպեսի ձեր մեղքերը ճնջվի, որպեսի ձեր սխալ ճամփեքից ճշմարտության ճանապարհը գնաք, եւ այս ճշմարտության ճանապարհը Հիսուս Քրիստոսն է։ Ես մի հետաքրքիր բան եմ լսում եմ այսօրվա նյութի մեջ կարդամ, մտածում եմ, որ դուք չեք մոռանա։ Ես 1920 թվին երես բաներ էր տեսե, լսե, ուրեմը 49 գյուղի անուն էր գրե ու հերթականությամբ, այսենք գետը գնում այդ գետի հերթականությամբ գրել էր գյուղերի անունները, այս պատմաբանները, որ այս գրածները վերցրեցին, ասեցին, անհնար է, մի հոգի ես քան ճիշտ բոլորը գրի, ստուգեցին, տեսան իսկականը, իրենք ինչ չեն ասում, առաքյալների ժամանակ է, եթե դու Քրիստոսի լեռան քարոզը լսում էիր, անցել էր 10 տարի, ու դու լրիվ չէիր հիշում, մարդիկ ասում էին, ոչինչ, հիվանդացել ես, կլաբանաս, ոնց կարող է մի ժամ, երկու ժամ տևած քարոզը դու լրիվ չհիշես, սա անսովոր մի հատ բան է, այսօր հիմա ինձ գնաս ասես, Համլետ, երեկ ինչ ես կերել, ես մի քանի ժամ պտի մտածեմ, անալիզանեմ, թղթի վրա գրեմ, Յանի կարողա գլխին գնեմ, թե առավոտը ինչ եմ կերեք, եսօրին հաստատ չեմ հիշի, իրիկունը ընդհանրապես մոռացել եմ։ Այսինքն մի օրվա բանը մենք չենք հիշում, սա մեր դարաշրջանի յուրահատկությունն է, բայց ես ուզում եմ մի հետաքրքիր ձեզ տեղ կարդամ, օրինակ հարցը չէ, այս ընկերոջս հետ, որ խոսում էինք, ասեցի, ինչ ես մտածում, ինչի է գրվի Աստվածաշնչը։ Առաջինը մենք տեսանք, որ հայտնության համար է գրվել, որ մենք Աստծո մասին բան չենք կարող իմանալ, բայց Աստված կարող է իր մասին ճշմարտությունները մեզ հայտնի։ Երկրորդն ավելի հետաքրքիր է, ինչ որ սկզբից գրվեց, մեր սովորելու համար գրվեց, որ մենք համբերությամբ գրքերի մխիթարությամբ հույս ունենանք։ Ուրեմն մեր հույսը ինչ գիտենք ճիշտ է, ինչ գիտենք հավասարակշիռը, ինչ գիտենք քրիստոնեությունը, ինչ գիտենք, որ մեր հույսը Քրիստոսի անձն է, եթե այդ հույսը մենք ձեռք չենք բերել, Աստվածաշնչով, եւ այդ հույսը մեր սրտերի մեջ չի աշխատել համբերությամբ եւ Աստվածաշնչի մխիթարությամբ, փուչ դատարկ հույսեր են, որ անպայման մեզ ամոթով են թողնելու։ Օրինակ մենք Աստվածաշնչում կարդում ենք եւ շատ ոգևորված ենք, ասում ենք, Հիսուս պիտի գա, մեռելները պիտի կենթանանան, մենք էլ որ ողջ ենք մնացել, պետք է փոխվենք, հիշում եք, պետք է բարձրանանք երկին Քրիստոսի հետ։ Դու ես հույսը ունես, ինչ իմանամ, այդ հույսը սրտիդ մեջ արմատացած է թե չէ, շատ հեշտ կարաք իմանալ, կողքինդ այդ հույսը ունի թե չէ, ոնց,
ասում է, եթե դու այս հույսը իսկապես սրտի մեջ ունես, նրանք ովքեր այս հույսը իրենց սրտի մեջ ունեն, անընդհատ պիտի իրենց մաքրության հետևեն։ Ինչ հետաքրքիրը, դες ի՞նչ ասում։ Դու ասում ես, հույսը ունես, ինքդ քեզ պիտի մաքրես, որովհետև նա, ով այդ հույսը քեզ տվել է, ինքը մաքրում է։ Ինչ հետաքրքիրը, որովհետև երբ որ Քրիստոսը գա, մենք նրան նման ենք լինելու։ Ուրեմն, ինչ իմանամ, այս մարդը ճիշտ հույս ունի, թե չէ, նրա կյանքը պիտի ընթանա մաքրության, սրբության ետևից գնալով։ Եթե այստեղ այս քարոզը լսողներից կա որևէ մեկը, որ ինքը այդ հույսը ունի, մտածումը ունի, եւ իր կյանքը այսօր ավելի մաքուր չի, քան թե առաջ, սխալ ճանապարհի վրա, մենք անկեղծ սրտով կոչ ենք անում, ապաշխարեք ու դարձի եկեք, որպեսզի ձեր մեղքերը ջնջվեն, որպեսզի գալու ժամանակների մեջ մենք անիմաստ վիճակների մեջ չընկնենք։ Տերը թող մեզ օգնի։ Եվ վերջապես, երբ որ երկիր գնա, այս երեք մեծ առաքելություններից երկուսը պիտի ոչնչանան։ Օրինակ, երբ որ ես գնամ Աստծո առաջ, Աստված տա, որ գոնե իրան տեսնեմ, եվ որ իրան տեսնեմ, էլ ինչին եմ հավատում։ Հավատքը հեչարնելու, հույսն էլ է հեչարնելու, ինչի համար, որտև դու չտեսած բանի կարող ես հուսալ, արդեն հիմա տեսնում ես հույսիդ ակն ու աղբյուրը, Հիսուս Քրիստոսը։ Երրորդ, սերը չի կարա կորսվի, ինքը հավիտյան պիտի մնա։ Պողոս առաքյալն ասում է, նայի հա, ասում է, եթե ես բաները հասկացար, ուրեմն դու սիրո ետևից եղիր։ Սիրո մասին երկու կարևոր բան եմ ուզում ասել։ Օրինակ, առաջինը սա է, որ Աստված իր սերը ցույց դրեց, ի ցույց հայտնեց, հայտնության, սա իր որդին էր։ Ասես, տեսեք, ես ձեզ փրկելու համար եկա Աստվածամոր արգանդի մեջ, ծնվեցի, 30 տարի ապրեցի այս աշխարի մեջ, ոչ մի հրաշք չանելով, թեև արդեն Հիսուսի անձը ինքնին հրաշք էր, ինչ հրաշք պիտի լիներ, բայց ինքը խոնարհվեց ապրել, եվ այս աստվածային սերը հայտնվեց, որ Աստված իր միածին որդին ուղարկեց, նրան ամեն հավատացողը չի կորցվելու, հապա հավիտենական կյանքը ժառանգորդ է դառնալու։ Բայց մենք տեսնում ենք այս սիրո մասին շատ քննադատություններ։ Առաջինը հայտնության երկրորդ գլխում է, դու ասում ես, ի՞նչ ես արել, այ մարդ Աստծո, ես ի՞նչ ես արել, դու քո առաջվա սերը թողել ես, ես ինչով ես հիմա զբաղված, ու՞ր ես թողել քո առաջվա սերը, որով դու պիտի Աստծոն մոտենայիր։ Մենք երբեմն այդպես սխալներ անում ենք, Տերը թող մեզ ողորմի, մեզ անկեղծ սրտով դարձի գալու բժշկություն գտնելու թող ողորմություն անի։ Երբեմն մենք Աստծո սերը շփոթում ենք Աստծո մեզ տված տարբեր պարգևների հետ, եւ առաքյալն ասում է, այսի խապկանքի ճանապարհը։ Օրինակ, կարդամ, լսեք, ինչի հետ ենք մենք շփոթում։ Եթե մարդկանց եւ հրեշտակների լեզուները խոսեմ ու սեր չունենամ, կնմանվեմ ձայն հանող պղնձի կամ ղողանջող ծնցկայի։ Ուրեմն մարդիկ կային, որ պարգևներ ունեին, լեզուներ էին խոսում, հիչ Աստծո սիրո հետ հաղորդ չէին։ Շատ զգաստացնող սա հորդորը, որ մենք տեսնենք, որ սրանք Աստծո սիրո հետ, Աստծո հետ կապ չունեցող բաներ են։ Եթե մարգարեության պարգևն ունենամ, հասկանամ բոլոր խորհուրդները, ամբողջ գիտությունը,
Եվ եթե մինչև իսկ լեռները տեղափոխելու մեծ հավատ ունենամ ու սեր չունենամ, ոչինչ չեմ։ Ու մարդ կա, մարգարեություն ունի։ Բաները ասում, մեկ էլ կատարվում են, բայց այս մարդը անտարբեր է իր հավատքի ճիշտ ընթացքի վերաբերյալ, եւ այս հավատքի ճիշտ ընթացքը իրեն պիտի տանի իր մերձավորներին, իր ծանոթներին, իր ծշնամիներին սիրելու։ Եթե ես ճանապարհը չի, սա ուրիշ մի բան է, մենք սրանցից պիտի խույս տանք։ Տեսեք, ավելի վատ բան է ասում, եթե իմ ամբողջ ունեցվածքը աղքատներին տամ, մարմինս կրակի մատնեմ ու սեր չունենամ, ոչ մի օգուտ չեմ ունենա։ Օրինակ, ես ես մի հատ մարդ ճանաչում եմ, հիշում եք այդ հեղափոխական կամուն, իր սաղ ունեցածը ռևոլյուցիային, հեղափոխությանը նվիրեց, նույնիսկ գնաց դրսում հավաքած աղքատ երեք որբերի նպաստը գողացավ ոստիկաններից, ռուս տարավ հեղափոխությանը տվեց։ Այդ խիղճը կատարվի, այդ ռևոլյուցիան անմեկ, որ այդ երեխեքը սովամահարն են։ Բայց ինքը գաղափարախոսություն ուներ, ինքը մտածում էր, որ ինքը ճիշտ է անում, 21 թվին համոզվեց, որ սխալը։ Թիֆլիսում մի հատ ավտո եղե, մի հատ էլ հեծանել, այդ ավտոն եկել, խփել իրան սպանելը։ Սա շատ լուրջ հարցեր են, մենք ինչ ենք անում, մենք անորեն բաներ, օրինախաղ բաներ պիտի չանենք։ Եթե ունեցվածքը աղքատների տաս, մարմինդ կրակի տաս, սեր չունենաս, ոչ մի օգուտ, երկնքի թագավորության մեջ ոչ մի բան չես կարողանաս։ Եվ ո՞նց կարող ենք մենք որոշել մեր սերը իսկական է, թե չէ։ Նա ինչ ասում, սերը համբերող է, սերը բարի է, սերը չի նախանձում, սերը չի գոռոզանում, չի հպարտանում, անվայել վարմունք չի ունենում, իր անձնականը չի փնտրում, հեշտությամբ չի գրգռվում, չար բան չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում, այլ ուրախանում է ճշմարտության համար։ Այսօր քաղաքակրթությունը նենցա, որ օրինակ ես թորներս նայում եմ, հեռուստացույցով մեր, չգիտեմ, 18 ալիքը ինչ է, ամենազազրելի անիմաստ հանակներ, ես հանակ շատ եմ սիրում, կատակներ բան, բայց մարդուն անարգել է շատ վատ բան։ Իմ կյանքում աղբորս տղեն ինձ օրինակը եղել, ինչ կատակ ասում ես անում էր, մարդու անձին չէր գտնում, մարդու անհատականությանը չէր վիրավորում։ Եվ սա շատ լուրջ բան է, որ մենք երեխեքին բրդում ենք մի հատ ուրիշ քաղաքակրթություն, մի հատ ուրիշ մտածում, մի հատ ուրիշ մոտեցում։ Եվ առաքյալը ինչ ասում, սերը երբեք չի սպանում։ Այս վիապարը ազգեն առաջինը, որ մահացել էր, կտակ ուներ գրած, այդ կտակով գրել էր գերեզմանիս, այս համարը գգրեք, սերը երբեք չի վերջանում։ Ինքը մեզ շատ երեխու նման էր, իրա երեխու նման էր ընդունում, սիրում, մեր ընտանիքն էր, և ես շատ ազդվեցի ես բանում, սերն է, որ չի վերջանում։ Ինչ ասում, շարունակությունը, ապտի ապացուցի, չէ։ Եթե մարգարեություններ լինեն, կդադարեն, եթե լեզուներ կլռեն, եթե գիտություն պիտի անցնի, քանի որ շատից միայն մի մասը գիտենք և միայն մի մասնիկն ենք մարգարյանում, բայց երբ կատարյալը գայդ մասնակին էլ պիտի խափանվին։ Ես երբ որ ես օրացույցը կազմում էի, կողպացում շատ կարդացի, հավատքի մասը անբասիր է, մի հատ ուզենած դեֆեկտ գտնես, չես կարա, ճիշտ այսօրվա մենք ոնց որ հավատում ենք ճիշտ իրան նման, հենց սկսում է գիտությունից խոսալ, իրա ժամանակվա գիտությունը փոխվել է,
Օրինակ ես այս 20 տարի առաջ միջուկային ֆիզիկայով 25 տարի չեմ զբաղվել։ Այն օրը գրքեր կարդացի, մենք մտածում ենք մասնիկները բանը, նյութը բաղկացածը պրոտոններից, միջուկներից, էլեկտրոններից, հիմա այտենց միջուկային ֆիզիկա չէ։ Հիմա ասում են նյութը բաղկացած է 3 մասնիկից։ Ուրեմն այդ սաղ իմացած իմ գիտելիքը 25-30 տարում լրիվ փոխվեց։ Ինչ միջուկ, ինչ պրոտոն, ինչ նեյտրոն, ինչ էլեկտրոն, սրանք բոլորը բաղկացած են 3 մասնիկներից։ Այ քեզ միջուկային ֆիզիկա։ Ուրեմն եթե ես հուշեր գրեմ, այդ 35 տարվա առաջվա հուշերս մի քանի տասնյակ տարի հետո մեկը կարդա, ասի, «Իս ինչ դմբլո բաներ է»։ Գիտությունը ի՞նչ է, գիտությունը փոխվում է։ Ինչ գիտենք, որտեղ մենք հիմա շատից քիչը գիտենք, շատից քիչը մարգարյանում ենք, բայց երբ որ կատարյալը գա, Քրիստոսը գա, ի՞նչ կանի, այդ շատից քիչն էլ է հակահանելու, ասելու աստծից բանը։ Ուրեմն ես շատ կուզեմ, որ մեր հույսը անպայման Քրիստոսը լինի։ Տեսեք ինչ է ասում Պողոս առաքյալը. «Մարդկանց, ովքեր սիրո կատարելության հետևից չեն, նրանց անվանում է ուջուր բալիկներ»։ Երբ երեխա է, երեխայի պես է խոսում, երեխայի պես է խորհում, բայց երբ կատարյալ այր դարձա, երեխայական բաները թողեցի։ Իմ այսօրվա քարոզիս իմաստն ի՞նչ է։ Այդ մանկական բաները եկեք թողնենք, եկեք լուրջ բաներով զբաղվենք, լուրջ քննենք մեր կյանքի ընթացքը, արդյոք ճիշտ ենք ընթանում, արդյոք ճիշտ ուղու վրա ենք, արդյոք այստեղ գանձեր դիզում ենք երկնքի համար, թե մեր դիզասները պիտի այրվեն, ոչնչանան և ծիծաղելի վիճակով գնանք թագավորության մոտ։ Մենք հիմա ահոտ ենք տեսնում, ինչպես հայելու մեջ, բայց այն ժամանակ, երբ որ երկինք գնանք, կտեսնենք դեմարդեմ։ Հիմա շատից քչին եմ տեղյակ, բայց այն ժամանակ այնպես պիտի ճանաչեմ, ինչպես որ ճանաչվեցի։ Ուրեմն այստեղ առաջի Կորինթացի 13-րդ գլխի մեջ ասում է, նայեք, դուք հիմա կարող է երազ եք տեսեք, կարող է տեսիրքներ եք տեսեք, կարող է չէ, մեզնից շատ շատերը տեսել են, սրանք ախոտ պատկերներ են Աստծության։ Բայց երբ որ մենք հայտնվենք Աստծո ներկայության մեջ, մեր տեսիրքը կատարյալ լինելու։ Այն ժամանակ այնպես պիտի ճանաչեմ, Հիսուսին այնպես պիտի ճանաչեմ, ինչպես ինքն էր ինձ ճանաչում, ինքը ինձ ո՞նց էր ճանաչում, ամեն ինչս գիտեր, իմ ներսը, մտքերը, ես ասում էր երիկամները քննող, սիրտը քննող Աստված էր։ Այսինքն ոչ միայն մեր խորհուրդները, մտքերը ինքը գիտի, այլև մեր զգացմունքները լրիվ իր առջև պարզ ու հայտնի են, ճիշտ այդպես ես Աստծոն պիտի ճանաչեմ, ինչ մեծ բան է։ Հիմա ի՞նչ ալ, սրա եզրակացությունը, մնում է հավատք, հույսեր, այս երեքը սրանցից մեծագույնը սերն է։ Ինչի համար է մեծագույնը սերը, որտեղ հավատը պիտի ոչնչանա գնա, հույսը պիտի ոչնչանա և սերը հավիտյան պիտի մնա։ Ուրեմն երբ որ մեր եկեղեցու մեկը ուզում է անդամակցի մեր եկեղեցում, գնում է մկրտվելու։ Այս մկրտվելու ժամանակ քահանան հարց է տալու, ասում է, լավ, եկել եք մկրտվելու, չէ, ի՞նչ եք եկել։ Եթե երեխեն շատ փոքր է, քահավորն է նրա տեղը պատասխանում, վտան։ Եթե երեխեն մեծ է, ինքն է ասում, մենք մի քանի բանի համար ենք եկել, մենք եկել ենք, որ ունենանք աշխարհի մեծագույն 3 դրսևորումները, առաքելությունները, հավատք, հույս և սեր։ Ինչի պետք է դրա համար մտածես, գնա հավատը, առանց Աստծո հետ ուխտի մեջ մտնելու, Աստված չի կարող քո մեջ այս առաքինությունները դրսևորի։ Հավատք, որով մենք իմանում ենք Աստծո ներկայության, ստեղծագործության և Աստծո փրկարար շնորհքի վրա մասի,
հույս, որով մենք սպասում ենք անկեղծորեն նրա որդու հայտնվելուն, այո, եւ այս հույսը մեզ ամոթով չի թողնելու, եւ սեր, այսինքն սկսում է մեր սիրտը փոխվել։ Օրինակ շատ մարդ կա, ինքը իրանից զզվում է։ Բսի շատ վատ բան է։ Լավ, որ դու գիտակցում ես, դու մեղավոր ես։ Օրինակ Աստված քեզ ասում է, այս Համլետին դու սիրի ոնց որ քո անձը։ Եթե որ քեզ չես սիրում, ինձ ոնց պետք է սիրես։ Այսինքն, այս մեր մեղավոր առնելը, այլանդակ առնելը հարցի մյուս կողմնա, բայց մյուս կողմներն է, որ այդ մարդուն Աստված սիրում է։ Իր արյունով փրկագնում։ Դուք ոչ թե ոսկիով ու արծաթով փրկվեցիք, ապա Հիսուս Քրիստոսի պատվական արյունով։ Ուրեմն Աստված իր արյունով մեզ գնեց, մենք իր սեփականությունն ենք։ Մեզ էլ պետք է չատենք, հավատալի սիրենք։ Մենք մեղքը պետք է ատենք, մարդու պետք է սիրենք։ Ուրեմն դու ինձ սիրելու ես քո անձի նման։ Եթե քո անձը չես սիրում, ինձ ընդհանրապես չես կարող սիրել։ Մեր հեքիաթներ չպատմենք ու սուտի բաների հավատան։ Եթե մեր մեջ կան մարդիկ, ովքեր այս պատմածը ճշմարտությունները որոշակի խախտել են, ես խնդրանք ունեմ, աղաչում ենք Հիսուս Քրիստոսի միջոցով, ապաշխարեք ու դարձի եկեք, որպեսի ձեր հանցանքները ջնջվի, ապաշխարեք ու դարձի եկեք, որպեսի ձեր ընթացիկ ճանապարհը շտկվի եւ այն Աստծուն մոտենաք, որ եւ Աստված ձեզ պիտի մոտենա